Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից հնարություն լինել։ Մեր ես եթե երևի դուք ուշ եկաք, մեր ոչ քաղաքական նպատակադրումներում է փոփոխություն կատարվել, ոչ էլ տրված գնահատականներում։ Ոչ վերածնվող Հայաստանն է իր տված գնահատականները այս իշխանությունների նկատմամբ փոխել, ոչ հայ հեղափոխական դաշնակցությունը եւ ոչ էլ առհասարակ Հայաստան խմբակցությունը։ Տակտիկական մարտավարական խնդիրը չի կարող համարվել, չգիտեմ, այդ գաղապարական ընդհանուր նպատակներից շեղում, ոչ ամենևին։ Մեր պայքարի շարունակությունը ռազմավարությունը, պետք է լինի աշխատանքը ժողովրդի հետ, պետք է լինի աշխատանքը ազգային ինստիտուտների հետ, այն ինստիտուտների, որոնք մեր ազգի ողնաշարն են, մեր պետականության ողնաշարն են, եւ իրանց առավել ակտիվ ներգրավումը Հայաստանին սպառնացող այս մարտահրավերների հաղթարման գործում։ Եթե դուք համարում եք, որ օրինակ հայ առաքելական եկեղեցին կամ մեր կրթական հաստատությունները, գիտությունների ազգային ակադեմիան եւ բազմաթիվ համահայկական կառույցներ ու կազմակերպություններ այստեղ անելիք ունեն, նշանակում է ճակատում պետք է լինի, ձևակերպումներ պետք է լինեն եւ ծրագրեր պետք է լինեն, որպեսզի առավելագույնը ներգրավվածություն ու մասնակցություն ունեն։ Հողնում են շարքերը խորհրդարանական ընդդիմության բիզնես փրկելու համար, քանդվում է ստեցան արտաքին ուժերի կողմից, մնում է միայն դաշնակցություն։ Եվ որ գրավիչ չի պատգամավորական աշխատանք, որին Արամ Բարթևանյանը ինչ էր վերադառնում փաստաբանական գրասենյակ եւ ապքի խորհրդարանում էր ակտիվ, իշխանական նախագծերի ներասի հակադարձում։ Այդ ՕԳԳ-ն մեծ չէ գնալ, գուցե ապա։ Որովհետեւ պարոն Բարթևանյանը տեսնում է, որ այնտեղից կարող է ավելի շատ օգտակար դեր խաղալ։ Ես, գիտեք, միշտ էլ հնարավոր է գտնել պատճառներ, ես չեմ ուզում արհեստական պատճառներ բերել։ Այո, այո, մեր միրոպե, այո, մեզ դեռ չի հաջողվել այն հիմնական նպատակադրումները, որ դրել ենք մեր առաջ իրականացնել, բայց արդյոք միջանկյալ արդյունքներ կամ որոշակի արդյունքներ մենք չունենք։ Սա խնդրում եմ չանտեսենք, մենք այո ունեցել ենք արդյունքներ, ունեցել ենք, որ այս իշխանությունը չի կարողացել այս տարվա սկզբում իրականացնել թուրք-ադրբեջանական ծրագրերը, չի կարողացել։ Ավելին, ադրբեջանցիներն ու թուրքերը իրենք են հրապարակային գնահատում, որ Հայաստանի ընդդիմությունը թույլ չի տալիս իշխանություններին Հայաստանի, որպեսզի սրանք ավելի հանձնվող լինեն, հա, ավելի ոնց էր ձևակերպումը տալիս, ավելի պատրաստ ներողություն, ջերմուկի ասել ընդդիմությունն է մեղավոր։ Չէ, ախր տեսեք, երբ որ Հայաստանը չլներ, նորից կհարցնեիք, ասեք, բայց չէ որ Հայաստանը չկա, բայց հայը դեռ կա։ Այտենց խոմ չի, այսինքն եթե ջերմուկ են հասել, մեղավորը թիվ 1 մեղավորը օրվա իշխանությունն է, չէ՞։ Դուք փորձում եք բաները, խնդիրները տեղափոխել ընդդիմադիր դաշտ ու դրանով նաև փոխելով իրական թիրախներին, տեսեք։ Չէ, ես նկատում եմ համաձայնագրերը, որոնք որ նախատեսվում էր ստորագրել եւ այդ հանձնումները իրականացնել, չկարողացան իրենք։ Պարոն Մինասյան, բացառում եք, որ իշխանության կողմից ճնշումներ են եղել, որ մանդատները դնել։ Ո՞վ է ասում, ես ասում եմ, իրենք միշտ են փորձելու դա, բայց այս դեպքում պատճառը ես բացառում եմ։ Հնարավոր է իշխանությունը նաև ճնշում է գործադրում։ Իշխանությունը ամեն օր է ճնշումը գործադրում, ամեն օր, թե իր ապօրինի գործողություններով, թե իրեն սպասարկող լրատվամիջոցներով, կեղծ լուրեր տարածելով, մանիպուլացնելով իրականությունը։ Ու ես զարմանում եմ թե ձեր եւ թե նաեւ հանրության այն հատվածի վրա, որոնք որ այս կեղծ լուրերը չբացահայտելով ընդդիմության անդադար հարցադրումներ են դնում, բա արդյոք կարող ասենք պրոբլեմ կա դրա համար, ասենք մանդատը վայր դրվում եւ այլն։ Ժողովուրդ, բացահայտենք, ձեր դուք պետք է բացահայտեք։ Ժողովուրդ, սիրելի լրագրողներ, ախր մենք մի համայնք պետք է լինենք։ Մենք մի համայնք պետք է լինենք, որովե տեղեկություն չկա, որ ես թաքցնեմ կամ ասեմ, այ այսպես բան չի եղել եւ այլ եւ այլ։ Չէ, այդպես բան չկա, այդպես խնդիր չունեմ ես։ Պարոն Մինասյան, միչե շտես, գուցե պատգամավորները, որոնք մանդատները վայր դրեցին, իրանք էին շտապում, որ իշխանապետությունը կլինի։ Դե հիմա գիտեք ինձ, ցանկացած պայքար որոշակի ակնկալիքները, չէ՞, իր մեջ նաև պարունակում ժամանակի առումով, ստեղծող արդյունքի տեսանելիության առումով եւ այլն։
Հիմա պայքարը գնում է, պայքարը շարունակվում է։ Այո, մարտավարական տեսակետից մեր գործընկերները կարող է համարում են, որ այստեղ պարլամենտում այլևս պայքարը անիմաստ է, պարլամենտից դուրս պետք է պայքարեն։ Մենք համարում ենք, որ թե այնտեղ, թե փողոցում, թե պարլամենտում, թե միջազգային հարտակներում պետք է կարողանանք պայքարը տանել։ Պայքարի ընկալման տարբեր բաներ կա, նաև ժամկետների առումով էլ, հա։ Իհարկե բոլորս էլ ուզում ենք, որ շուտ տեղի ունենար այն, ինչ ակնկալում ենք, որ իշխանությունը փոխվեր, ձևավորվեր ազգային համաձայնության կառավարություն, որ կարողանար այդ կառավարությունը մեզ ավելի շուտ այս վիճակից դուրս բերել երկիրը, նկատի ունեմ ու ժողովրդին, բայց հիմա իրավիճակն այսպիսին է։ Իսկ հնարավոր է այնպես լինի, որ միայն դաշնակցությունը մնա խորհրդարանում և Ռոբերտ Քոչարյանի թիմը խմբակցությունից դուրս գա, այսպես մանդատները հերթով դնեն։ Ես չգիտեմ այդ ինչ ընդհանրությունների վրա եք դուք ասում։ Այս պահի դրությամբ մենք ունենք հստակ Հայաստան դաշինքի նախընտրական ցուցակը, ցանկը, որտեղ, այո, մեր գործընկերները հայտարարել են, որ իրենց կուսակցականները և իրենց առաջադրմամբ թեկնածուները մանդատը վերցնելու դեպքում պետք է դուրս գան այդ կուսակցությունից, բայց ես լիահույս եմ, որ մեր պայքարող կազմը Հայաստան խմբակցության և Հայաստան դաշինքի նախընտրական ցանկի երբեք և որևէ պայմաններում այս ճնշումներին չի ենթարկվելու և չի լինելու դեպք, որ մանդատը պահելով խմբակցությանից կամ պայքարից դուրս մնան մարդիկ։ Վանա ջան, ուրեմն այտենց քննարկումներ որպես այդպեսին չկան, բայց երբ որ մենք ասում ենք մանդատները վայր դնելու մասին, սա մի քիչ ավելի շատ նաև անձնական որոշում է։ Վաղը չի բացառում, որ կարող է ես էլ նման բան մտածեմ։ Այսինքն սրանք մենք պետք է տարանջատենք իրականում պարակտում ասվածը, իրականում մարդկանց անձնական որոշումներից։ Սրանք տարբեր բաներ են, էլի։ Եվ ես ինչ եմ խնդրում նաև ձեզ։ Չէ, դե ես դրա խնդրեմ։ Խնդրեմ, տեսնում եք, այսենց, հա, իշխանությունը մակարը վերցնի, կամ լրագրողները մի բան գրեն, իշխանությունը վերցնի, տեսնի, վերնագիր տնի ու տարածի, հարց չկա, ինչ ասեմ։ Հիմա մի բան եմ խնդրում, մենք բոլորս, լրագրողները, ընդդիմությունը, իշխանությունը, եթե մտածում ենք երկրի, մեր ժողովրդի ապագայի մասին, գրենք այն և քննարկենք այն հարցերը, որոնք որ օգուտ են տալու երկրին։ Եթե, օրինակ, լրագրողները հարց են տալիս կամ խեղդում են, ասում են, այս մի պատգամավորը սենց ասեց, այն մի պատգամավորը սենց ասեց, ես խորհուրդ կտամ, օրինակ, իշխանության պատգամավորներին, նրանք ովքեր որ հատկապես Արցախը համարում են Ադրբեջանի մաս, նման ազգակործան հայտարարություններ են անում, ազգային անվտանգության սպառնալիք հայտարարություններ են անում, խեղդեք այդ մարդկանց, ասեք հլը մի հատ պատասխանի, հիմնավորի էլի, եւ իրենց պատասխանատու անձանց էլ ասեք, բայց այս մարդը ոչ ինչ բան է հայտարարում, բա դուք էլ եք այնպես մտածում, եթե դենց չեք մտածում, ի՞նչ կարգապահական պատասխանատվության առաջ է կանգնես, լա, օրինակ մարդիկ ելնում են ազգային ժողովի ամբիոնից, նման բաներ են հայտարարում, բայց ես չեմ տեսել, որ դուք սիրելի լրագրողներ, մոտենակ ազգային ժողովի նախագահին, մոտենակ, ես չեմ նկատել, դրա համար եմ արձանագրում, մոտենակ եւ արձանագրեք, ես մարդ սենց բան ասում, դուք կիսում եք այդ տեսակետը, եթե կիսում եք, ապա պատասխանատվություն եք վերցնում բոլորի առաջ, եթե չեք կիսում, ապա ինչ պատասխանատվության եք կանչել այդ մարդուն։ Հայտարարել ենք պարոն Սիմոնյանին, ազգային ժողովի նախագահին, ասում էր մադրիդյան սկզբունքներով նախկինները թողել էին Ադրբեջանի կազմում։ Դե աբսուրդ չէ, այսինքն հիմա այդ մարդը որտենց բան է հայտարարում, պետք է փաստարկի, չէ՞, պետք է հիմնավորի, օրինակ ինքը տիրապետում է մադրիդյան սկզբունքների փաստաթղթի, չի տիրապետում, չէ՞, եթե տիրապետում է, թող հանի հրապարակի, ասի այս սրանք այդ սկզբունքներն, այս էլ գրվածն է, որ թողնվում է Ադրբեջանի կազմ, աբսուրդ է։ Մադրիդյան սկզբունքները 2007-08 թվականներին առաջին քննադատողներից մեկը եղել ենք մենք դաշնակցությունը, որովհետև մեր ակնկալիքը շատ ավելին էր, քան թե մադրիդյան սկզբունքները, բայց մադրիդյան սկզբունքների վերաբերյալ կեղծ նման տեղեկություն տարածողները պետք է գիտակցեն ու հասկանան,
որ եթե Մադրիդյան սկզբունքով ամրագրված է ազգերի ինքնորոշման իրավունքը, որ այնտեղ տրված են երաշխիքներ Արցախի հանրապետության շրջապատող ադրբեջանական հատվածները ապա ռազմականացնելու, սպառնալիքները միջազգային երաշխիքներով կանխարգելելու ուղղությամբ, որ միջազգային մակարդակում կամքի արտահայտման, այսինքն հանրաքվեի ինստիտուտը պետք է աշխատի, որ Հայաստանի ու Արցախի միջև կապը պետք է անխապան լինի, որ Լաչինն ու Քելբաջարը չի կարող հանձնվել Ադրբեջանին, քանի դեռ այս երաշխիքների ամբողջական համակարգը դրված չի, ո՞նց կարող ենք նման բան պնդումը կատարի ու փորձի առաջ տանել։ Սրանց մասն եմ ասում, էլի, այսինքն բաներ կա, որոնք որ ասելով չի, նաև պիտի փաստեն, պիտի ներկայացնեն։ Հիմա տեսեք, մենք օրեր առաջ իրական օրակարգեր թեմայով քննարկում էինք հրավիրել, որտեղ մասնագետները, փորձագետները, սահմանադրագետները, նաև նախկին ձեր ասած կամ Ալեն Սիմոնյանի ասած նախկինում այդ պրոցեսի մեջ եղած մարդիկ բացահայտում էին բավականին լուրջ տեղեկություններ, թե ինչպիսի կարևորագույն արձանագրումներ ենք մենք ունեցել ժամանակին, եւ թե ինչպես Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչակարգը դուրս գալով բանակցություններից երկիրը տարավ պատերազմի ու ցավոք սրտի նման դաժան ելքով պատերազմ։ Նաև պնդում էր, որ խոսացել ենք էսել հարցնել էլի, կներեք, որ երկար ստացվեց, նաև պնդում է, որ նախկին իշխանությունը պահանջելով Արցախի միջազգայինորեն ճանաչված հանրաքվեի անցկացում ստորացրել, նվաստացրել էր Արցախի անկախության հանրաքվեի արժեքը։ Դա աբսուրդ է, այսինքն Ալեն Սիմոնյանը մի իշխանության ներկայացուցիչ է, որը ակնհայտորեն վախենում է Արցախի հանրապետություն բառակապակցություն օգտագործել, Լեռնային Ղարաբաղի հանրապետություն ժողովուրդ օգտագործել, այսօր խոսում է նման բաների մասին, աբսուրդ է դա, դա ուղղակի աբսուրդ է, հասկանում եք, ոնց որ տանեք մեքենան, վրաերթի ենթարկեք, մարդկանց մի մասին սպանեք, մի մասը ծանր վիրավորված ունեն, ասես, բա գիտես, նախկին վարորդն էլ բենզին էր գողանում, այսինքն ոնց կարելի է էլի նման բաներ բերել և այդ մարդկանց ասել, որ դե ներկայացրեք, թե ինչ, չգիտեմ էլի, այնքան է իջել խոսքի արժեքը, ցավոք սրտի, այնքան անպատասխանատու են դարձել մարդիկ, որ իրենց թվում է ամեն մի սուտ, կեղծ, ապակողնորոշող հայտարարություն կարող են ասել ու անցնել։ Ափսոսում եմ